պան Թոմաս։ Շնորհակալություն մեծալու պան վարչապետ, ինչպես նշեց պան Պապոյանը, այս փաթեթում ներառված է 12 ստանդարտ, որոնք վերաբերվում են տարածական տվյալներին եւ կուզենայի առանձնացնել դրանց մեջից օրինակ մեկը, որը վերաբերվում է հասցեներին։ Մենք այսօր ինչ խնդիր ունենք հանրապետությունում, որ օրինակ եթե շտապօգնություն են կանչում, հետո ստիպված ենք լինում իշնել ներքևի փողոցի շտապօգնությանը դիմավորել, որպեսզի ցույց տանք, թե այդ հասցեն որտեղ է գտնվում, որ մեքենան կարողանա մոտենալ։ Այսինքն նմանատիպ հարցեր կան, որ նման ստանդարտի ընդունում է, հետագայում պետական մարմիններին թույլ են տալու մեկ միասնական ձևաչափով ստեղծել հասցեների ինտեգրված բազաներ, եւ դա օգնելու է մեզ արդեն նույն այդ առաքանների առաքման, նույն ոստիկանությանը որոշակի ծառայություն մատուսման, առողջապահական ծառայությունների մատուսման, եւ ուզում եմ նշել, որ այս փաթեթում ներառված 12 այդ ստանդարտները, որոնք որ կան, ամբողջությամբ համապատասխանում են կառավարության 21-26 թվականի գործունեությունների ծրագրին, որտեղ ներառված է առանձին կետ տարածական տվյալների ենթակառուցվածքի մասով, եւ այս ստանդարտների հաստատումը մեզ թույլ է տալու, որպեսզի մենք այդտեղ թռիչքաձև զարգացում ապահովենք։ Շնորհակալություն։ Պարոն Թոմասյան, հիմա դուք ինձ թեմա բացեցիք, որտեվ երբ որ դուք խոսում եք, ես մտածեցի, որ ես առաջ անգամ եմ իմանում, թե մենք ինչի ենք գնում շտապօգնության դիմավորելու, իսկ միշտ թվացել է, թե դա քաղաքավարությունից է։ Պարզվում է, դրա պատճառն է, որ մենք հասցեի ստանդարտ չունենք, որ դժվար է բացատրել, թե ես հասցեմ որտեղ է գտնվում։ Անկեղծ եմ ասում, ինչքան էլ ամոթ է հնչում, բայց ես առաջի անգամ եմ տենց բանի մասին, շնորհակալ եմ, որ էլի մարդիկ միացան ինձ, որ իրանք նույնպես կապես, ինձ թվում էր, թե դա ուղղակի տենց բժշկի մասնագիտության նկատմամբ առանձնահատուկ հարգանքի դրսևորումա, երբ որ մենք գնում ենք փողոցում կանգնում, որ շտապօգնությունը արարողակարգային տրավմանության մեջ է նայում, բայց իսկապես տեսեք, ծիծաղում ենք, բայց իսկականից ինչ բան, չէ, ինչ ես քննարկեցինք, ինչ ենք քննարկում, դժվարանում ենք, բարդ օրինակներ ենք բերում, բայց հիմա պարզվեց, որ այդ ստանդարտի բացակայության պատճառով մեր շտապօգնությունը, մեր հրշեջ ծառայությունը, մեր կամ գիտեք ինչ, ապրանք մատակարարողը մեր հասցեն գտնելու այդ կապված դժվարությունները, պարզվում է այդ ստանդարտից է գալիս, և կարծում եմ լավ ամփոփում էր այս քննարկումը։